Բավական ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ այսօր մի քանի օր էլի եթեր չի արել, ես երևի թե ամբողջովին աշխատանքի մեջ կմտնեմ երեքշաբթիից եւ նաեւ շատ-շատերից սիրով հրավիրում եմ ովքեր որ ցանկանում են կապվել Սեբաստիա 37 հասցե, որտեղ որ մեր հասարակական կազմակերպության գրասենյակն է գտնվում, եւ մենք արդեն ամբողջովին դարձյալ վերադառնում ենք մեր աշխատանքային ուն, այսպես ասենք, հա։ Բայց մի փոքր քաղաքականությունից ամեն դեպքում անդրադառնանք ոչ միայն քաղաքականությունից, այլ քաղաքացիների դրսևորումներից ավելի շատ, որովհետեւ քաղաքականության հետ ընտրությունները նոր են եղել ու գրեթե ամեն ինչ բարձ է։ Մնացած առաջիկայում իրավապահ մարմինները կտան իրենց գնահատականները եւ այլն, ըստ այդմ ամեն ինչ կգնա իր հունով։ Ունենք են ինչ որ ունենք, հա, բայց պետք է այս ամեն ինչին նախ եւ առաջ գնահատական տանք, որովհետեւ այն ինչ որ ունենք, դա մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կառուցածն է, տեսածն է, պատկերացրածն է ընդհանուր հաշվով։ Ու պիտի այդտեղ մի փոքր մտորենք, խորհենք, որովհետեւ այն պատկերը, որը որ սպասվում է առաջիկայում ազգային ժողովում, ինչով է բարդ ու ինչով է մտորելու տեղիք տալիս, որովհետև մեր հասարակության մեջ մի որոշ հատված որոշել է, որ օրինակ պետք է 5 տարի չաշխատած քաղաքական ուժի, կոնկրետ չաշխատած 5 տարվա մեջ իրենք են բազմիցս բողոքել, կոնկրետ չաշխատած ուժի նորից քարշտան տանել գցել ազգային ժողով, որովհետև այս պատկերը ցույց է տալիս, որ մեր հասարակությունը քաղաքական ըմբռնում այնքան էլ չունի, ավելի շատ զգալով, զգայունությամբ արգելում ընտրությունների, որովհետև եթե օբյեկտիվ լինենք, ժողովուրդ ջան, ես կփորձեմ մաքսիմում օբյեկտիվ լինել, տեսեք, մի կողմը իշխանություններ են, հեղափոխություն արած իշխանությունները, մի կողմում հեղափոխություն եղածները, ում հանդեպ որ եղել է հեղափոխություն, անկախ նրանից կլինեն նոր դեմքեր, ինչ միևնույնն է, այդ արմատացումն է, դրանց բանն է։ Հիմա իհարկե Փաշինյանը իր հերթին խոստումներ տվել է, կփորձենք հետևողական լինել, բնականաբար, որովհետև հասարակության մեծամասնությանը կոկորտին է այստեղն է, թե ինչի պիտի սենց լինի, որովհետև սա իսկապես պառակտում է մի կողմից եթե նայում ես, իսկ ընդհանուր առմամբ դա կարող է նորմալ դիտվի շատ երկրներում։ Տեսեք, Փաշինյանին ընտրողների մի մաս կա, ովքեր Փաշինյանին ընտրել են, որովհետև զգացել են վտանգ, որ կարող է պետությունը նրանք տանեն։ Սա շատ վատ է։ Եվ նրանց ընտրել են մարդիկ, մի մաս, ովքեր որ սրտանց ուզում են, որ չլինի Փաշինյան։ Հիմա թե ինչու են ուզում, բան, սա հարցի մյուս կողմն է, ով է ճիշտ, ով սխալ, սա դրանք մի կողմ։ Ճիշտ ու սխալի անելու բան էլ չկա, որովհետև ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում, եթե մի փոքր օբյեկտիվ հեռուստաալիքներ, դրանք մի 3-ն են, ոչ ավելի, 3-ը մաքսիմում 4-ը, չնայած որ ամեն դեպքում որոշակի ազդեցություններ կան այդ հեռուստաալիքների վրա։ Մնացածը, իսկ հասարակությունը այսօր հեռուստատեսություններով շատ չի օգտվում է համացանցով, չէ՞։ Համացանցում առասական խայտառակությունը կատաստրոֆա է, ով ինչ ուզի կարա լցնի։ Եվ շատ դեպքերում մարդկանց չես կարողանում մեղադրել, երբ որ իրենք միացած հարց են տալիս, որը զգում ես, որ իր ուղեղի մեջ զորով մցրած է, էլի, չես կարող մեղադրել, որովհետև ինքը իր մոտ ալգորիթմը տենց է աշխատում ու 15 րոպեն մեկ կառնված են 45-50 կայք, իրեն նորություն են ասում մանիպուլատիվ, ինչի արդյունքում մարդը կարա ձևափոխվի իր մտորումները։ Բայց ես գամ իմ անձնական հատվածից։ Մի գրառում էի արել, երբ որ Հակոբ Կոխյանը հացադուլ էր իբր հայտարարել, գնացին շոուն կազմակերպեցին, նկարահանեցին, եկավ, զանգեցին, Ծառուկյանը համոզեց, իբր որ նա դադարեցնի հացադուլը, նա էլ դադարեցրեց հացադուլը ու բոլորը երջանիկ գնացին տներով։ Այստեղ աննորմալ ոչ մի բան չկա, հիմա Իսրայել Հակոբ Կոխյանը սատարում է Ծառուկյանին, սա իր գործն է, բացառապես իր գործն է։ Եթե իհարկե կարող ենք հաշվի անգամ չառնել Հակի Մայկան, որի վրա նկարած էր Պուտինը, տակնագրեց բանո ռուսская армия, армия России։ Էմի, այդ մարդը տենց է տնում, ինքը իր պատկերացնում Հայաստանում Ռուսաստանի զորքի մի մաս։ Բայց ստեղ նա հետաքրքիր դրվագ է լինում, որտեղ որ Հիսուսի արձանի հետ կապված խոսակցություն է գնում ու Հիսուսին ներկայացնում են որպես մեծ աղբեր։
Դες խոսակցականով էլի։ Բայց գիտեք ինչ, մյուս կողմից էլ նմանատիպ ուժերը մեզ ինչ ասես չեն անվանում, երբ որ մենք փորձում ենք եկեղեցում բարենորոգման գաղափարախոսությունը հասկանալի դարձնել քաղաքացիներին, թե որքան անհրաժեշտ է դա։ Տեսեք, ես վերջում գրառում եմ անում, հիմա կկարդամ ձեզ համար այդ գրառումը, գրում եմ, փաստորեն դոդեն արձանը որ դնում է, դա Իսոյի մեծ աղբեր Հիսուսն է։ Ես գիտեի, թե մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի արձանն է, չնայած դրանել եմ դեմ եղել ու կարծիքս անեն ձևով ներկայացրել իր բոլոր հիմնավորումներով։ Սա խոսելու բան չի, բայց Հակոբ Կոքյանի ու Դոդի հեռախոսազրույցից սա է, դա է բարձվում։ Մի խոսքով, ու այդտեղ մի քանի մեկնաբանություններ կան, որոնց ես պիտի անդրադառնամ, ուզեմ թե չուզեմ, որովհետև այս մեկնաբանությունները հարցը մեկնաբանողները չեն, այլ հարցը մեր քաղաքացիների պատկերացումներն են։ Նայեք, նախ եւ առաջ, հիմա ամեն մեկը կարող ունենա իր կարծիքը, ես կարծել եմ, մշտապես դրա մասին արտահայտվել եմ, հիմա էլ եմ կարծում, որ Հիսուս Քրիստոսի արձանը չի կարելի դնել, չի կարելի, որովհետև արձանը ինչ է նշանակում։ Հետո սկսեցին համոզել, նայեք աշխարհի շատ երկրներում կա, գիտենք որ աշխարհի շատ երկրներում կա, բայց աշխարհի քիչ երկրներում են առաքելական եկեղեցու հետևորդներ։ Եվ գետ մեկ առաքելական եկեղեցու հետևորդ, որը որ Հայաստանի Հանրապետությունն է ու եթե չեմ սխալվում Եթովպիա, այդպես բան չկա։ Բայց ասին չէ, դնում ենք տուրիզմ ենք զարգացնում։ Նայեք, եթե Հայաստան եկել է մարդ, տուրիստ, նախ տուրիզմը զարգացնում է պետությունը։ Մասնավոր կազմակերպությունները առաջարկում են ուղղություններ տուրիստական։ Հասկանում եք, դու այդ արձանով տուրիստ չես բերում, դու այդ արձանով եկած տուրիստին առաջարկում ես նաև այդտեղ գնալ։ Սա է հարցը։ Բայց չէ, այդտեղ են մի հատ մտան, բա հեսա որ տուրիստները սկսեն գալ այդ ժամանակ էլ եք խոսելու, տուրիստը չի ելնելու ոչ մի տեղից գա այդ արձանը նայելու, կամ բացառություններ 1-2 կարող է լինել։ Որովհետև դա, եթե դու Հիսուսի արձանը չդնես օրինակ 80 մետր, այլ դնես, չգիտեմ, Հայկ Նահապետի արձանը, միևնույնն է կարաս առաջարկես տուրիստին, որ ինքը գա 80 մետրանոց արձան տեսնի պատմությունն, լսի եւ գնա։ Սա է։ Ես դնում եմ դա, բայց հանկարծ հայտնվում են մարդիկ, անգամ կանայք, ես բառացի չկարդամ, որտեղ ես կանանց լեքսիկոն ես չգիտեմ, դոգի սիրահարները այս ովքեր են, էլի։ Սրանք սերունդ են անգամ ունենում։ Բառացի չկարդամ, բայց ասածը որն է։ Ասում է, դու դառար, որ Ծառուկյանի մասին տենց խոսաս, որ բռնեց մեծ թիքետ ականջդ կսարքի, ու փողոցային անդասիրակ բացız բան։ Սա էլ է մենտալիտետ, ու մեր հասարակության մի ստվար զանգված ցավոք սրտի սրատակա։ Նախ եւ առաջ, sense մտածողներին, ովքեր այս եթերներ նայելուց կարող է իրենց մոտ դա առաջանա, ասեմ հետեւյալը։ Եթե Դոդի Գագոն մեծ թիքյա ականջ թողող էր նրա համար, որ իրեն դոդ են ասում, մի ամբողջ հանրապետական կուսակցություն ընդեղ նստած էր, թող գնար, այդ մարդկանց ականջները կտրեր, կամ հիմա թող կտրի, լավ, այն ժամանակ իշխանություններին կարող է վախենում էր, հիմա էլ իշխանություն չեն, թող գնա կտրի։ Սա մեկ։ Երկրորդ, Դոդի Գագոն ինքը այս քարոզարշավի ժամանակ բառացի ասաց, մեզ ասում են դոդենց, որովհետև այդ դոդ ասվածը մտավոր ընդունակությունների մասին չի, այլ ինչ-որ ափսեի տեսական, ու իրանց խոսույթով էդի նշանակում է մեծ ափսե, որով որ ախորժակով հաց են գերել մարդ։ Այսինքն մարդիկ են եկել, ովքեր ունեցել են լավ ախորժակ, իրանց գերդաստանով մեծ ափսեով են հաց գերել։ Սա էլ է նորմալ։ Բայց ես հենց այդ եմ կրկնում։ Մարդը ասում է խեն իրանց դոդ ասել։ Հա։ Ասենք օրինակ, երբ որ մեկին ասում են ածական անունը, հա, դες մեր իրականության մեջ դες բաներ կա, չէ՞ որ ասենք եթե մեկին ասում են գիժ, նկատի չունեն, չէ՞ որ այդ մարդը գիժ է հենց, կամ անձնական վիրավորանքի համար չէ, այլ որոշակի վարքագծի համար ասում են գիժ։ Շատ մարդիկ ընդունում են այդ ածական անունը իրենց վրա, իրենց բանում։ Հիմա ես մարդն ասում եմ, մեզ էլ ասել են դոդենց։ Հիմա ինքն է ասում, այսինքն ասում է, որ դա նորմալ է։ Ես էլ ընդունում եմ, որ նորմալ է։ Հիմա ինչի համար եք դուք խառնվել իրար, վատացել, ինչ ա եղել։ Ում մեծ թիկ են ականջը թողնում։ Կամ ասենք հելել եկել ես, այստեղ ումից ես ում պաշտպանում։ Ումից ես ում պաշտպանում, ինչ ես ուզում ասես։ Այ խնդիրը այնտեղ է, որ մինչև հիմա մեր քաղաքացիների շատ ստվար զանգված ապրում է ինչ որ պանյակներով, առանց ըմբռնելու թե պետությունն ինչ է, քաղաքացին ինչ է, հասարակությունն ինչ է, քաղաքական գործիչն ինչ է, հասարակական գործիչն ինչ է, առանց ըմբռնելու էս ամեն ինչը։
Սենց բաները հասարակ բաները հենց դրա ապացույցն են ու սա մեր ամենաթույլ կողմն է սա մեր ես ինչի եմ շատ հաճախ սրան այս տիպի բաների մասին խոսում որովհետև ես չեմ ուզում որ սա շարունակի մնալ որպես մեր նաև էս կնոջ ով որ գրել է սա հենց իր թույլ կողմն է իմը չի բայց ես դա համարում եմ նաև իմը որովհետև մենք հասարակություն ենք մի պետության քաղաքացիներ ենք ուզենք թե չուզենք մեր ամեն մեկից մի հատ գործողությունն ու խոսքը տեկուց շշուկով ազդում է ընդհանուր մեր միջավայրի վրա հիմա այս պանյատներով մտածելակերպի թարգը տվեք փորձեք մի փոքր ինքնակրթվել մի փոքր փորձեք ոչինչ որ չստացվի բայց փորձեք թող չստացվի լավ Այն մյուսներ տակից շարունակ թողել խոսա ոչինչ բասս բաներ ինչ ա եղել ասենք հասարակ օրինակ Սամվել Կարապետյանը մի հատ բան էր տալիս հարցազրույց էր տալիս ինչ ուզեց խոսեց գնացեք ականջը թողեք մեծ կտորը թափները այսինքն գիտեք ոնց է մեր հասարակությունը ոնց որ ուժեղ տարի կարիք ունենա ասենք ինքը իրանց մեր հասարակությանն է մի մասին թվում է թե մեզ ոչ թե պետք են քաղաքական գործիչներ ոչ թե պետք են պետական գործիչներ, այլ պետք են ուժեղ տղեր։ Չէ, տենց չի, ուժեղ տղեր պետք են լինում, երբ որ դու ուժեղ տղեր հա, լավ կլինի, որ մեր հասարակությունը տենց ուժեղ տղեր լինի, բայց պետության ղեկավարների, պետական գործիչների քաղաքականության զբաղվող մարդկանց առումով, ոնց որ ասենք օրինակ գիտությամբ զբաղվող, բժշկությամբ զբաղվող, այնտեղ ուժեղ տղեր պետք չեն, պանյատներով է, այնտեղ պետք են այդ ձևակերպումները, իրավական կառավարչական հմտությունները եւ այլն, իր գործողներ Սա ինչ-որ ուժեղ տղի կարիքով լրված են իրանց դիվաններին։ Ասպես ինչ ես ուզում, ասում ուժեղ տղա։ Ես մի հատ ուժեղ առաջնորդ եմ ուզում։ Ինչ եմ ուժեղ առաջնորդ։ Այդ ուր ես ուզում առաջնորդվես, որտեղ տես ուժեղ առաջնորդ ապեր։ Դեպի ուր որ քեզ առաջնորդի։ Դե բառերը էլ ասեմ բառի իմաստը չեք զգում, որ շատ եք աղճատում։ Օրինակ, ես եմ քաղաքացին եմ որ ինձ ուժեղ առաջնորդ պետք չի, ինձ բանիմաց պետական գործիչներ են պետք, պետական ու քաղաքական գործիչներ, բանիմաց, հմուտ, իրենց սխալները օբյեկտիվորեն գնահատողներ, տարրական կուլտուրա էթիկա ունեցողներ, հասարակության հետ մշտապես կապը պահպանողներ, ձեռքը զարկերակի վրա պահողներ, որ պետություն կառուցեն, պետություն ամրացնեն, տնտեսություն զարգացնեն, ռազմարտունաբերություն զարգացնեն, ամեն ինչ զարգացնեն, կարողանան պետությունը միջազգային ասպարեզում, որտեղ բազմաթիվ այլ պետություններ կան, փորձեն նենց անեն, որ մեր պետությունը չմտնի ուրիշ պետությունների տակերը չկորի։ Հասկանում եք, ձեր ասած ուժեղ տղերքը պետք են լինում, երբ որ ռազմական գործողություն ա լինում։ Երբ որ ռազմական գործողություն ա լինում, այո, ուժեղ տղերք են պետք լինում։ Ֆիզիկապես, եթե ֆիզիկական ուժի մասին ա խոսքը, կամքի ուժով ուժեղ տղերք պետք են լինում հասարակական գործունեության մեջ։ Օրինակ, եթե խոսքը նրա մասին ա, որ հանրությանը պետքական լինել։ Հիմա դրել եք կգամ մեծ թիքետ ականջը թողնի ու ասենք օրինակ դու հասկանում ես որ երբ որ սպառնում ես դիմացինին ուժով ասենք մի բան եմ գրել դու այդ գրածի հետ եթե համաձայն չես պատասխանի ասա չէ գիտես սենց է հա մեկն էլ գրել է դու Ծառուկյանի չափ արած կաս ասում ես ժողովրդի համար մեկն ու շարունակում է Իսրայել Հակոբ Կոխյանը չեմպիոնատ ինքը երրագույնն է բարձրացրել դու այդքան կաս որ սս բաներ ես խոսում ու այդ իմիջիայլոց ես խոսակցությունը շատերի դեպքում հա կիրառվում Սամվել Կարապետյանը գիտես ինչքան բան ա արել դու ինչ ունես արած սս բաներ են խոսում գիտեք ինչ նախ եթե այս անձ լինելով ունեն շատ բաներ արած ձեր ասած որ ես համաձայն չեմ ոչ մի ձև որովհետև առատ այդ բան գոյություն ունի Դա մի կողմից նշանակում է, որ իմ պետությունը շատ թույլ է եղել։ Թուլություն է դրսևորել իմ պետությունը ու հույս է եղել են բարեգործները, ամենայն հարգանքով մեր բոլոր բարեգործների մասին, պարզապես երբ որ
օրինակ Միացյալ Նահանգներից ամուսիններ բարեգործ իրոք իսկապես ինչ որ աշխատանք են տանում ու մեկը քաղաքական ենթագիտակցաբար է ինչ որ բարեգործ ունենում, դրանք շատ տարբեր բաներ են, էլի ինձ համար։ Այս պարագայում իրանց շնորհիվ բարեգործ բառն էլ է պղծվում։ Չնայած առանց բարեգործների մեր պետությունը դժվար է գոյություն ունենար։ Հասկանում եք, իրական բարեգործների մասին է խոսքը։ Բայց այդ որ ասում եք ժողովուրդը գիտեք ինչքան բան է, ի՞նչ է արել։ Ինչ է, մեկ երկու ձեթ ու մակարոնա բերել նվեր ձեզի ու դու տենց բան ես որոշել, որ տենց լիքը բան է արել։ Բերել է ձեթ ու մակարոնը տվել է քեզի 3 ժամ հեռուստատեսությամբ ցույց է տվել, այսօր էլ հերել հատատայ տալիս սմանձի մեկը ընտրելու է։ Այդ չի։ Ինչ է արել։ Կարող է նստենք տնենք ինչքան է թալանել օրինակ, ինչքան է իր կապերը օգտագործելով սրա նրա ձեռից բաներ խլել։ Տարական ձեզ մի բան պատմեմ, տարական ամենահասարակ բանը, հասարակ մի հատիկ դեպք։ Կոնկրետ մարդու 800 մետր հողա տարածքը ձեռից խլել են սպառնալով։ Այդ 800 մետր հողա տարածքը գտնվում է բոլորիս հայտնի բուրգերի տակ։ Դրա վրա է բուրգերը կառուցած։ Բնականաբար միակ մարդը չի ումից որ խլել են դա, որովհետև գյուղապետին ասել եմ մետել նայ որը ումնա դավեր զանգեք ասեք այդպես բան եմ սարքում։ Կգան ես $1000 վերցնեն, չէ, այս այնց են զրկվում։ Սպառնալով մարդկանց հողերը ձեռներից վերցրել են։ Այդքան բան է, ես տարական օրինակ եմ բերում։ Տարական օրինակ։ Ինչ որ հարցեր ունեք ստե։ Սամվել Կարապետյանը գիտես ինչ էր արել, գիտեմ։ Զորամասից հոսանք է գողացել։ Մանկապարտեզից հոսանք է գողացել։ Գործերն էլ դրած են հենա։ Ինչ է արել։ Դե թույլ տվեք կամ ձեր տան եղածը լրիվ գողանա, հետո մի 5000 դրամ էլ բերեմ դնեմ ձեռները, ասեմ դե տեսեք լավություն եմ անում ձեզ։ Ուտես մի 100,000 հոգու։ Հետո մեկը ասի գնելը գողա, ասեք չէ գիտեք ինչքան բան արել, մենք երբ որ սոված ենք մնացել մեզ 5000 է տվել։ Դենց լինում, հա։ Այդ տարական պրիմիտիվ մտածելակերպից մինչև դուրս չգաք, գիտեք ըստեղ վատը որն է, ինձ դա չի խանգարում։ Ես կարամ թքած ունենամ նման մտածելակերպով մարդու վրա էլ, ամեն ինչի վրա էլ, կամ համարեմ վաբշե ոչ լսել եմ, ոչ տեսել եմ անեմ։ Բայց խնդիրն է նա, որ այս ամեն ինչը մեր ընդհանուրի հասարակական գիտակցության մակարդակն է ցույց տալիս, ինչը մոնիտորինգ է արվում, հաշվի է առնվում դրսի ուժերի կողմից, անկախ նրանից որ ուժի, անկախ նրանից որ երկրի, ու կիրառվում եւ օգտագործվում է մեր դեմ։ Ու այս հասարակ բանը երբ որ փորձում ենք բացատրենք, մենք դառնում ենք ձեր թշնամին։ Մարդը հելել ասում է մենք երրագլուխ չենք, մենք արդեն 6-700,000 գլուխ ենք։ Բախի չեք ելնում ասեք, դու ոչխար չես արա, մեր հետ դուք չեք ընտրել։ Դուք չեք ընտրել, ընտրել եք։ Հուշտ եք լինում ասեք, որ հենց այդ հուշտ լինել ասելով էլ ցույց եք տալիս, որ ժողովրդավարություն բառը ձեր մասին չի։ Հենց այդ վախը ձեր միջի ցույց է տալիս ձեր ճորտի կարգավիճակը։ Բայց ո՞նց է լինում։ Ես ում որ ընտրել եմ, նրանից պահանջում եմ ու երբեմն իմ պահանջը բավականին հրապարակային է լինում։ Բա ո՞նց է լինում։ Որովհետև ես համ ընտրում եմ, համ պահանջում եմ, համ էլ ատամներով պահում եմ ժողովրդավարությունը իմ պետության մեջ, որը իմ պետության զարգացման ու անվտանգության միակ ուղին է։ Միակ։ Ու պիտի հետևություններ արվեն։ Այս գիտեք իրար վրա քարեր նետել, բան։ Իհարկե չես կարող դադարեցնել, որովհետև ցավոք սրտի 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո ատելության մթնոլորտը այնքան մեծ է եղել, որ այդ խմորը երկար է ջուր քաշելու։ Ովքեր բաղուց վայից են ինձ հետևում, գիտեն, որ ես դեռ մի քանի տարի առաջ խնդրում աղաչում էի, ասում էի մի արեք, խնդրում եմ ձեզ։ Երբ որ ասում էինք, կարծում էինք վախենում ենք, բան ենք, հենա հուշտ ենք, արդեն զադնի է դնում, բայց աչքից բան ապո, չէ, ասում ենք արա, բան ենք խնդրում։ Լավ, ջանդամ, չլսեցիք ձեր գործն է։
Գնացիք ընտրեցիք 5 տարի եկան ազգային ժողովում նստեցին դու ասեմ չես կարող մտածես ասես ախպեր ես ընտրել եմ սրանք 5 տարի մի հատ իմ պատկերացումով իմ ուզած բանը չեն փորձել անեն ըստ այդմ պետք մտածել ու խորել ու աշխատել ինչ է ստանում այդ վիրավորանքը հասցնելուց ասեմ հակառակ վիրավորանք պիտի ստանաս քո կարծիքով ինչ ես կարդալու եմ ասում արա ես ինչա գրել վայ բանսս խառը չէ ունես գլեմ ասեմ ինչ ասեմ քոպես միլիոն օկո ասել ենք միլիոնը հələ կարանք ասենք այն ստեղծագործական ճաշակել ունենք ամեն ինչ ունենք ֆանտազիա ունենք տեսականորեն Գարի գնել Ղարաբաղ երբ կվերադառնանք ապեր հələ որ ապեր կամ տիկին չգիտեմ հա Գարի ապեր հələ որ Հայաստանից ենք խոսում ինչ որ ինչ Ղարաբաղի հետ կապված հարցեր են քեզ հետաքրքիր գնա Շահրամանյանին հարցրու ասա փսլենկոտ որ մեր բանը պետությունը լուծարեցիր հիմի բա ոնց ենք անելու Հիմա դու ասում ես սա միակ հարցն է, որի մասին կարելի է մտածել եւ քննարկել։ Մնացածը անհետեթություն է։ Ես այդ կարծիքին չեմ։ Իմ համար միակ հարցը, առաջնային հարցը միակ չէ, առաջնային հարցը իմ պետությունն է։ Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ որ հարցեր կան։ Կարող եք քննարկենք։ Քննարկենք 1000 անգամ առաջարկել եմ, ասել եմ։ 1000 անգամ։ Նախ քննարկում եւ ասվում է Ղարաբաղի ռազմաքաղաքական բանին։ Ղեկավարությանը տարբերությունը շատ մեծ է եթե դու միջև մի տարբերությունը չես զգում ուրեմն Ղարաբաղը երկար չես վերադառնալու եղբայր Մինչև դու չուզես արդարամիտ ձևով նստես նայես սխալը ճիշտը մյուսը ինչ են ասել ինչ են թողել ինչ ես դու արել ինչ ես թողել ու ինչ կարելի է դու չես կարող հիմա բան որոշես տարբերությունը շատ մեծ է տարբերություններն է որ որևիցե մեկը տելը միտինգ չի կարել Քոչարի կամ Սերժի դեմ հենց կոնկրետ Արցախի հարցը ասեք այսքան հրապարակվեց փաստաթղթերը խի չեկա կարա հանրայինով բանավիճելու խի չեկա խի փախակ բանավեճից որովհետև ինձ խաբել եք 30 տարի եկեք պատասխան տվեք դա տարբերություն չի այստեղից սկսում է տարբերությունը տարբերություն չի որ մինչև այսօր ես հələ չեմ տեսել եվրոպական որևիցե երկրում դեռ Ռուսաստանը մոռացանք եթե անհնար է եվրոպական որևիցե մեկում արցախցիները հավաքվեն մի հատ միտինգ անեին դեսպանի ադրբեջանական դեսպանատան մոտ բայց փոխարենը տեսել եմ ինչպես են հավաքվում եւ շատ լկտի իրաց պահում Հայաստանի դեսպանատան մոտ առանց նայեք ինչ ասում ամենավտանգավոր արտահայտությունը ես երբեք Ղարաբաղում չեմ եղել դա մեր սուրբ երկիրն է գիտեմ որ առանց դրա Հայաստանը չի կարող գոյություն ունենալ բա ոնց է գոյություն ունեցել այ հենց այս մտածողությունը մեզ շատ խանգարում է Հայաստանի Հանրապետությունը ճանաչված պետություն է ու գոյութենաբանական խնդիր կունենա այն ժամանակ երբ որ արտատարածքային պահանջներ կդնի Ինչը որ ուներ, ինչի միջով հազիվ անցանք, հարգելիս, եթե չես նկատել։ Լիներ, բախի չես եղել Ղարաբաղում։ Բա լիներ, հիմի հասարակ բան ասեմ, հələ հասարակ բան։ Մեր լավ ընկերներից դիտելուց կլինեն։ Ուրեմն Ռուսաստանի Դաշնությունը Արցախում դպրոց մանկապարտեզ սարքելու տենդերներ է շահում։ Սիրով ցանկություն է հայտնում ադրբեջանցիների համար այնտեղ դպրոցներ ու մանկապարտեզներ կառուցել։ Հիմա հարց են տալիս, թերևս աշխարհի ամենառուսամետ հասարակությանը, որը Արցախի բնակիչներն են, դա թակուն բան չի, հեսա բաց իմաստով չեմ ասում, այդպես է եղել։ Միշտ, անգամ մինչև մի շատերի մոտ դա դեռ պահպանվում է, ցավոք սրտի։ Ասպեր ջան, բայց Ռուսաստանը ինչի ոչ մի հատիկ բան չուզեցավ, ներդրում չուզեցավ անի Ղարաբաղում, երբեք։
Բայց հիմա Արցախից չենք խոսում, անցնենք Հայաստանին, դա, որովհետև Հայաստանում այնքան անելիք կա։ Ու եթե մենք հիմա Հայաստանի մասին չխոսենք կամ չխորենք կամ չփորձենք գործողություններ իրականացնել, մեր ապրելաձևը մի փոքր փոխել, մի օր էլ կպարզվի, որ հանկարծ վատ բան։ Ու ելի մեկը կայտվի, կասի, բախի ասենց լինում։ Ես այն օրը ընթերցել եմ հաղորդման շրջանակներում շատ մի հատ կարևոր նյութ։ Ու ըստ դրա մեկնաբանություններ արել, ըստ դրա մտորել, որովհետև դե բոլորս միշտ տեսել ենք դա, կներեք հիմա գտնեմ մի հատ, փորձեմ գտնել ավելի ճիշտ։ Ուրեմն հեսա։ Տեսեք ռազմավարությունն ինչպիսին է եղել ընդհանուր առմամբ։ Ռազմավարությունը եղել է հետևյալը։ Մեզ փորձեն ամեն ինչ անեն, որ մենք սիրենք այն ամեն ինչը, ինչը Հայաստանից դուրս է, ո՞ր սիրել որն է, սրբազնացնենք ընդդուք ինչը։ Բայց Հայաստանի ներսի եղածը բանի տեղ չտնենք։ Հիմա մի հատ նյութ եմ կարդում, խնդրում եմ ուշադիր եղեք։ Այստեղ շատ ենթատեքստեր կան, որոնց կանդրադառնանք։ Ուրեմն 2025 թվականի դեկտեմբերից առ այսօր դատախազության միջնորդագրերի կատարման արդյունքում Սևանա լճի ափամերձ բացարձակ նշից ցածր 60 հողամասերում ապամոնտաժվել, քանդվել է ապօրինի կառուցված հիմնական եւ ոչ հիմնական 162 շենք շինություն։ Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի կողմից լուծվել, դադարեցվել է երկու պայմանագիր։ Դատախազությունը 25 թվականի դեկտեմբերի 11-ին հայտարարել էր, որ մեկնարկել են Սևանա լճի ափամերձ տարածքներում բացարձակ նշից ցածր հողամասերում ապօրինի կառուցված շինությունների ապամոնտաժման աշխատանքները։ Դատախազությունը միաժամանակ տեղեկացրել էր, որ ապօրինի շինությունների քանդման աշխատանքները շարունակվելու են 26 թվականին։ Հիմա ովքեր են դատախազի միջնորդագրի ոչ ում տներն են, մի քանիսին է նշած է։ ՀՀ պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանին փաստացի պատկանող առանձնատան բացարձակ նշից ցածր հատվածում գտնվող պարիսպները եւ թեկահարտակը։ ՀՀ ազգային ժողովի նախկին նախագահ Սամվել Նիկոյանի որդուն փաստացի պատկանող առանձնատունը։ ՀՀ կրթության եւ գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի եղբոր կողմից բացարձակ նշից ցածր հողամասում ապօրինի կառուցված կոթեջը։ Գեղարքունիքի նախկին մարզպետ Ռաֆիկ Գրիգորյանի որդու Կարեն Ռաֆիկի Գրիգորյանի կողմից ապօրինի կառուցված կոթեջը։ ՀՀ ոստիկանության նախկին պետ Վլադիմիր Գասպարյանի կողմից ապօրինի հասկանում եք ոստիկանության պետ։ Հələ եկեք մի բան մոռանանք, որ խոսքը Վովա Գասպարյանի մասին է, ու մենք գիտենք, թե ինքը ինչացու է։ Թողնենք։ Եկեք մենք փորձենք տրամաբանենք ոստիկանության պետ, ով ամեն ինչով իր ուղնուցուցով պատասխանատու է ցանկացած ապօրինության համար։ Ցանկացած պիտի ամեն ինչ անի ապօրինությունները դադարեցնելու, ինքը ապօրինի։ Սա գիտեք ինչ է։ Ու այդ բացարձակ նշից ցածր։ Հիմա ես բան եմ ասում, պաշտպանության նախարար, ոստիկանության պետ, մարզպետ, եթե այս կառավարիչների տները Սևանա լճի բացարձակ նշից ցածր են կառուցված եղել ու կոտեջները, ո՞նց եք կարծում, նրանք հետաքրքրված էին լինելու, որ Սևանի ջրի մակարդակը բարձրանա։ Չէ։ Բնականաբար ոչ։ Ամեն ինչը անելու է, որ դրանից ավել չելնի։ Տները սարքել են։ Սրանք պետության առաջի դեմքերն են։ Հասկանում եք դուք։ Սա եղել է մեր պետության կառավարիչների տրամաբանությունը։ Բայց մեզ ինչ են ասել։ Ասել են, եկեք պաշտենք Արցախը։ Պաշտենք, ես սիրում եմ Արցախը, ես ցանկացած արցախուց շատ եմ սիրում Արցախը։ Ցանկացած Արցախ, որովհետև իմ անցած վայրերում ես չեմ տեսել այնտեղ արցախցիներ շատ քիչ եմ տեսել։ Դա Արցախն է եղել, ամայի 7 շրջանները որ կային։ Ինչի էին բա տենց ամայի։ Այդ վրա բնակեցման ծրագրով են որ միձև բանից, Էջմիածնից, Գյումրիից, Գորիսից մարդիկ տարան այնտեղ վերաբնակեցնելու, անտերու դուրս թողեցին ճակատագրի բախտի հույսին եկա։ Ինչի՞ մի հատ արցախցի այդտեղ չէր ապրում բա։ Բայց ինչ էին արցախցիները։ Արցախը 90-ականներին ունեցել է 250-ից 300 հազար հայ է ապրել այնտեղ։ Բայց ո՞նց եղավ 120 հազար մնացին տակը։ Բայց ինչի՞ չեն ապրել։ Չեմ մեղադրում, ես այս հարցը որ տալիս եմ մեղադրելու մասով չեմ ասում։ Ես ասում եմ, թե ինչքան վատն է եղել կառավարումը։ Եկեք պաշտենք Արարատ լեռը, եկեք պաշտենք։
Եկեք երազենք, որ հասնենք Մուշ եւ Վան եւ Արդահան, եկեք։ Բայց այն ինչը որ իրականում Հայաստանի Հանրապետությունում է, Սևանա լիչնա, Գեղամա ծովը, այդ հրաշքը, մեր հարսը, սենց են ասում շատ դեպքերում, գեղեցկուհին մեր, եկեք թքած ունենանք վրան, գնանք են ներքևը կոտեժները բաները սարքենք, հələ Սևան ազգային պարկի հերնել անիծած բաբշե, դրա մասին դեռ չենք խոսում, չէ, սենց է ստացվում։ Նա վնասենք ինչքան կարանք, բայց բոլորին ասենք դուք ընդեղ արենք նայեք, ընդեղ արենք պաշտեք, ձեր հայկականը ընդեղ արենք է, ստեղ մենք զբաղված ենք, այսյան մի նայեք։ Հասկանում եք, այս է խնդիրը, ապա կենտրոնացրել են, որպեսի չկենտրոնանանք մեր ունեցածի վրա, որպեսի չասենք մի րոպե արա, տարածաշրջանում ամենամեծ քաղցրահամ ջրային պաշարն է, այսօրվա դրությամբ երրորդ համաշխարհային պատերազմն է գնում, որտեղ նայում ես կռիվը ջրային ռեսուրսներն են, որովհետև չկա ջուր, չկա կյանք։ Սկսած մարդու կյանքից վերջացրած բուսականությունից ու առնասունից ամենից ինչից որ մարդը օգտվում է։ Դու քո ջրային այդ տարածաշրջանում ունեցած այդ հարստությանը թերը դրել արեցել ես արա։ Ու ինձ ասում ես արի դու գնա բանը Վանաձովի մասին մտածի, ախպեր Վանաձովի պատմական հայրենիքի մասն է, բայց էսի իմ պետությունն է։ Այստեղ լիքը հարցեր կա, կամ Սևան ազգային պարկը, ինչի այդքան քիչ լուսաբանվում, թե Սևան ազգային պարկում ինչ ապօրինություններ են արվել, և առհասարակ ազգային պարկերի հանդեպ ինչպիսի մոտեցում կա, այսօր կլիմայական հազար տեսակ բաների խնդիրների բախում մոլորակը, ամբողջ աշխարհի առաջնորդներով մեկը ստեղ են հավաքվում, մեկը տեղ են հավաքվում, տենց հարցերը քննարկելու համար։ Մենք դրել մեր բնությունը մեծ ենք վարի տվել, ու չենք էլ ուզում վերականգնենք։ Վերականգնողներ եթե գալիս է միտինգ են անում։ Սևանում ասում են, այս այդ իշխանը կպրծնի, պետք է համակարգել, բայց ոնց իմ երեխեքին պայեմ։ Դու քո երեխեքին պայես, երեխեքը դեր երեխա չեն պայի, պրծնում է։ Չէ, միտինգ, լոդկեկով հիշում եք հարձակվում էին վրաները։ Անտառապահը ասում է փետը մի կտենք ոնց, բայց ես ինչ պետք է վարի է։ Մենք մեր ունեցածի արժեքը չգիտենք, ու ոչ է գնահատում ենք։ Ու բայց բոլորս մեծպես կփրտենք։ Բայց սա է եղել։ Բախին այս թվարկած անունների մեջ մի հատ սովորական քաղաքացի չկար։ Բայց սա պետական ռեսուրսների սեփական հետաքրքրությունների համար օգտագործում չի։ Ումից ես զավթել, ինձնից ես չես զավթել։ Հիմա այսօր դու կանգնել ես, ինձ ասում ես, բանա, չգիտեմ, ջերմուկում թուրքերը հող են զավթել։ Էլի թշնամիս է, էլի թշնամիս է։ Հələ հասկանալի է, թշնամին է, փորձել է այդ մի տեղը ստացվել, այն մի տեղը չի ստացվել, ինչքան էլ կարացել տղեկը, ոնց կարացել կռիվ են տվել, որ հիմա էլ պետություն ամեն ճամա որ վերադարձել։ Արա, բա դու ես զավթել։ Դու էլ թշնամի չէիր արա։ Քեզ ժողովրդից մեկուսացրել ես, նայում ես, հերնում ես Հայաստանով պտտվելու, այնօր Սևոս Սպիտակովի միջալյուց պարոն Մկրտչյանի հետ սրա մասին համառոտ անդրադարձ։ Հերնում ես պտտվելու չոլեր անդաստաններ ասախ։ Մտածում ես մի կողմից, ասում ես, լավ, այսքան տարածքները խիչ են մշակվում, քիմիացված տնտեսական բում չի էլի գնում։ Գիտեք ինչի, շատ հասարակ բանի համար։ Որովհետև ով մարզպետ է եղել, կամ ով գյուղապետ է եղել, ինչ մարզպետ, ով ամայնքի ղեկավար է եղել, կիլոմետրերով, հեկտարներով տարածքները մխել են, իրանցով են արել, ու ոչ մի բան չեն անում։ Այդ չեն կարող, ասեն լավ, հələ քանի մենք ենք ապե, արի էսի նավը վերցնենք, հետո մի բան կձեռնարկենք։ Եվ այն մեկը, ով որ իրական ձեռնարկողը կարա լինի, մնացել է օդի մեջ։ Սրանից ավելի մեծ թշնամություն քո պետության հանդեպ, որևիցե թշնամի արել է։ Ուրեմն Հովանավանքի Օհանավան գյուղի Հովանավանքի թեմաները որ եղավ։ Քանի օր ընդեղ էինք մնում գիշերցերեք։ Շփվում էին գյուղացիների հետ, մարդկանց հետ, չէ՞։ Աշխատող մարդիկ են, առավոտ շուտ նրանք գնում են իրիկուն գալուսան։ Ասեն գնաց ցույց էին տալիս տարածքները, մինչև արագած։ Բնապես սա այդ տարածքները 1, 2, 3-ի սեփականությունն է։ Իրանք էլ ոչ են, խոտ է։ Չենք կարող, թող տան մեզ
Գոնե բանց անենք այդտեղ տիրություն անենք։ Զավթել են, բայց երբ են վերցնելու, ձեռքներից երբ են վերցնելու։ Հələ ձեռքներից վերցնելը բացի, բայց թշնամական մոտեցման համարով է պատասխան տալու։ Հիմա 26 թվի ընտրություններն է, մեկ էլ նայում ես, օրինակ, իշխանությունները, կոնկրետ իմ կողմից շատ հարգված մեր վարչապետը ելնում ասում է, դե պիտի սրանց սաղին տապալենք։ Այդ էր ցավը տանը։ Դա բարդ չի։ Բարդ չի։ Ու այն էլ ում համար, ձեր համար։ Չեղած տեղից 0-ից հեղափոխություն եք կա, հեղափոխություն է ստացվել անել։ Ոնց կարա լինես կառավարությունը, իշխանությունը, չէ, գիտեք օրենքը, քանի որ դատավոր, մեկ էլ նայում ես, ասես լավ, մի քիչ վստահ եմ էլի։ Առավել եւս երբ որ հարգում ես։ Մեկ քիչ նայում ես, ասես մի քիչ սիրտդ բան ա լինում, մեկ էլ նայում ես Սաշիկին Սարգսյան բաց թողեցին ախպեր։ Հեսա։ Ընտրեմ։ Այս դատավորը, այս դատավորը։ Այս բռնապետության մեջ, այս Սաշիկին կալանավորման որոշումը վերացնում է։ Քաղաքական թիմերը, քաղաքական կուսակցությունները, ովքեր որ ես մի ամսվա մեջ ով ինչ ասես խոսում էր, մեկը հələ չի արձագանքել։ Ամենամեծ ռեսուրսը ունեն կուսակցությունները, չէ՞։ Լավ մարդկային ռեսուրսները։ Ասեմ քիչ եմ sense ասում, որպեսզի դու դառնաս կուսակցություն, առնվազն դա օրենքի բանջնա 300 հոգի կուսակցական պիտի ունենաս։ Այսինքն դու երբ որ կուսակցություն ես, առնվազն 300 հոգի մի թիմ է։ Ախր կարանք մի հատ թիմի տեսնենք այս դատարանի մոտ բան ակցիա կազմակերպելուց։ Ախպեր ոչինչ որ չստացվեր դատավորին մի հատ բան անել, չստացվեր, բայց գործողություն ա պետք։ 1, 2, 3, որպեսզի ձգվեն մի հատ։ Ես ժամանակ տար գնացել եմ Էջմիածին մի հատ, Էջմիածին էր թե որտեղ էր չեմ հիշում։ Չէ, Արտաշատ։ Մեկ դատական գործով մարդը հիվանդությունների այսպես պակետը դեմը դրած կալանքը չէին փոխում ասում են ախպեր բան են որ գումար են մուծում չէ փոխում արա ասում են բրասլետն էլ ոտին դրեք ախպեր չէ հանցագործ էին բռնել ախպեր մինչև կալանքը որպես խափանման միջոց փոխեցին ստեղներս ասա արդեն այդ մարդը կես մարդ է Այս խափանման միջոցը խիա փոխվել, այս ինչ դրազնիտ եք անում, ինչ եք անում, ինչն եք ուզում հասցնել։ Ու իսկապես ուզում եք ինձ համոզել, որ Հայաստանի Հանրապետությունում 130 հատ կուսակցություն կա, չկա այդքան։ Պետրեգիստրում գրանցված են, չկա այդքան կուսակցություն։ 8-ից 10 հատ լինի թե չլինի, մնացածը մեկը մյուսի ջեբինն է։ Ու սենց Այսպես ձգած պահում են, որ պետությունը չզարգանա, առաջ չքայլի, աշխատանք չլինի, քննադատություններ, քննարկումներ։ Ոնց կարա հասնի ընտրություններին 5 պակաս, նոր դու ջոգես, որ ընտրական օրենսգրքում մի երկու հատ օրենք կա, որոնք որ դու վրոզի չես նկատել։ Որի մասին չես մտածել, որ կարող է դի աշխատի արդար ընտրություններ անցկացնելու դեմ։ %70% մանդատ ունենաս, ընտրական օրենսգրքի վրա թքած ունենաս, չնայես մի հատ։ Ու սրանք հարցեր են, որոնց պատասխանել է պետք արդեն։ Ու գիտեք ինչ։ Հեչ պետք չի ընկնել ով ումա սատարում կամ չի սատարումի գիրկը։ Մանավանդ իմ մասով հեչ պետք չի շփոթվել։ Բայց եթե այս ամեն ինչից չենք ուզում խոսենք մենք մեր մեջ, հավատացեք, եթե անգամ ԿՊ-ականները իրանք իրար մեջ այս հարցադրումները չեն դնում, ուրեմն իրանք սկսում են դառնալ ոչ թե հանրապետական, այլ դաշնակ։ Մեկ էլ դաշնակները չեն սիրում ինքնակնդատությամբ զբաղվել։
Հիմա սատարել չսատարելը չի արդեն վերջ ընտրությունները բրցան 5 տարի ժամանակ կա ընդդիմություն չունենք արտախորհրդական ընդդիմություն գրեթե չունենք ով պիտի անի հետ էլ մենք պիտի անենք ուրեմն պետք է պարզ խոսել ու պահանջներ ձևակերպել որ էլի չգնան հանգիստ նստեն որովհետև այո այս 5 տարվա մեջ առնվազն մի հատ ասած մի երկու տարվա կտրվածք կար որ շատ հանգիստ էին զգում իրար որովհետև ընդդիմադիրները դրանք էին որովհետև պահանջողները դրանք էին ու ասած բան fake պահանջներ էլի ինչ որ fake հատի պահանջներ էին էլի այն հասարակության պահանջը չէին արտացոլում անգամ Վլադ Զաքարյան ֆուտբոլ ես ուզում նայես գնա ֆուտբոլն այ ինչ ես ուզում ինչ ես գործել այստեղ Վատ ուրիշ ձև չկա ինչի՞ց եք նեղվում 3000-ատ կայք ունեք գնացեք ֆուտբոլ դրեք նայեք ու մինչև հիմա քննարկվում է մեղավորների հարց չգիտես ինչի հարց Սա էլ իմիջայինս 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողովի չհրապարակման արդյունքն է։ Իհարկե ես հասկանում եմ, որ այդ արած աշխատանքը ամբողջը չի կարելի հրապարակել, դա խայտարակություն է, խայտարակություն է, բայց գոնե այն հատվածները, որոնք որ պետական գաղտնիքներ չեն պարունակում կամ գաղտնի կոդի տակ չեն, պիտի ինչ որ կերպ հասանելի դառնա ժողովրդին, հանրության։ Բացի է, լետել խնդրի մի կողմն է, խնդրի առաջի կողմը լրիվ ուրիշ բան է։ Խնդրի առաջի կողմն է, որ մի ամբողջ քաղաքական ուժ, ով որ եկավ իշխան, բան, ընդդիմությունն էլ է իշխանություն առհասարակ, եթե չգիտեք ասեմ։ Ովքեր մտան ազգային ժողով, մտան հենց 44-օրյա պատերազմը դրոշակ դարձրած։ Հետո ասին դե եկեք հիմի հանձնաժողով ստեղծենք, աշխատենք, որ բարձենք, հարցականնենք։ Չէ։ Չմասնակցեցին, որպեսզի լեգիտիմությունը կոտրեին։ Հիմա գնացեք ձեզ հարց տվեք։ Ինչի համար էին ուզում լեգիտիմությունը կոտրեին հանձնաժողովի արած աշխատանքների։ Հիմա թե ով է ինչ ասել, ով ոնց է մեկնաբանում, ինձ շատ քիչ է հետաքրքիր։ Գործով ինչ տեսնում ենք դա։ Խնդրեմ։ Ստացվում է, որ չունենք ընդդիմություն։ Ու հիմա էլ չունենք։ Դու էլ ցավդ տանում, դու էլ հարուտ չեմ։ Հիմա էլ չունենք։ Խորհրդարանական բարձր չունենք, արտախորհրդարանական գրեթե։ Որովհետև գործողություն չենք տեսնում։ Հեսա մեկ էլ կակտիվանալ 5 տարի հետո, չէ 5 տարի հետո չէ, կներեք։ Մյուս տարի ավականու ընտրություններ ա, մի հատ էլ մյուս տարի կակտիվանենք, հետո 5 տարի հետո։ Հանրության հուզող հարցերը բարձրաձայնող լրագրողական համայնք չկա։ Լավ, վերջը դրանց դատելի խոստումները բաները մի կողմ։ Բայց մեր մեդիա տիրույթի մակրազարդմամբ ով է զբաղվելու։ Հեսա էլի բան կանենք, չէ՞, մենք գիտենք, որ ով ինչ ուզում է թողետի նայի, բայց գիտեք ինչ, պիտի առաջարկել լինի եւ պիտի լինի ռազմավարություն, որովհետեւ զանգվածային լրատվամիջոցները նաեւ հասարակություն են կրթում, հասարակության տրամադրվածություն են բանանում, կարևոր բան է դա։ Այսօր զանգվածային լրատվական միջոցների գործունեության արդյունքում, ես իրանց եմ թիվ 1 մեղավոր համարում, ունենք տերորիզմի հոդվածով գնացող քաղաքացիներ։ Ունենք քաղաքացիներ, ովքեր թշնամական վերաբերմունք ունեն այն քաղաքացիների հանդեպ, ովքեր գնացել են ձայնը տվել են բանին, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ենթադրենք։ Կոնկրետ թշնամական վերաբերմունք։ Ինչի հակառակը չեմ ասում, ասեք ասեն ախր բայց ունենց էլ կա։ Հակառակն էլ ասեմ քիչ եմ ասում։ Որովհետև մեկը ես դրա իրավունքը ունեմ չասելու։ Որովհետև մեկը ես որևիցե մեկին քաղաքական հայացքների համար վիրավորած չկա։ Մշտապես ասել եմ, մարդու համանadrական իրավունքն է։ Ես կարամ օրինակ Քոչարյանին ինչ ասես ասեմ, իր քաղաքական գործունեությունից ելնելով, բայց ես Քոչարյանին ընտրողին բան չեմ կարող ասել։ Ես կարամ փողով ձեն ծախողին ու պետության ճակատագիր որոշողին ասեմ։ Բայց ես մյուսին, որ առանց փողի գնացելու, տենց է ուզեցեք, ես չեմ կարող չեմ բան ասել։ Բա դուք եք ելնումով Նիկոլա Անդրեսյանց, այդ բաներ եք խոսում, մի արա։ Հիմի որ հելնենք, դուք ինչ գիտեք չենք կարա։ Նես մեկ ասենք, որ տակից անունները փոխեք ուրիշ բան դնեք։
Կարանք անենք։ Ուրեմն ո՞նց կարաք դու կարա օրինակ massայական հելնեք ԿՊ ընտրողներին հայոյեք, որտեղ որ մայրեր կան, քույրեր կան, կանայք կան այդ ընտրողների մեջ։ Ու երբ որ կան լավները ծռելու, հելնեք ասեք բանա։ Այ քաղաքական հետապնդում է։ Կամ նգնեն ուրա քնացեք դուք, սա մեռել եք, ինչ եք կաք դուք։ Քանի հատ է պետք, քանի հոգու հրապարակումներ է պետք ցույց տան։ Այդ որ դուք յանի կուրսի չեք, որ քաղմաս հենց իմի մտնեք, սա հեռախոսների մեջ լրված են ըլնելու։ Յանի չեք տեսնում է դրանք։ Այս ինչ է, այսպես բաներն էլ վերցնում են սուն կայքերն էլ տարածում են, դիտումներ ապահովում են, fake edge-երը բան Տաշիր Սամոյենց հատկապես։ Ու ստեղծվում է հասարակական տրամադրություն, թշնամանք, բայց թշնամանքը ո՞նց է ստեղծվում։ Ու տարածվում է։ Ո՞վ է տիրություն անելու։ Մի հատ բան ունենք, կիբերհարցագործության բաժին ունենք։ Ոնց անենք իմանանք բարձապես ճիշտ ընկալելու համար ինչ է այդ կիբերհարցագործության բաժինը։ Ինչ է ինքը, որովհետև գուցե տարընկալումներ կան։ Մենք ուր կարող ենք դիմել, երբ որ պետք է, երբ որ ուզում ենք մեզ պաշտպանված զգանք, օրինակ, ուր կարող ենք դիմել։ Դատի այդքան ինչ ես կա, այդպես կեսն էլ Հայաստանում չեն, կեսին էլ չես ճարի, կեսը fake են, այն մի կտորնել որ ստեղ են, կներեք այդ դատարանների մուծումները բանը, ձեր կարծիքով ինչքան փող են ստանում։ Փաստաբանա, բանա։ Պահանջը ինչքան դնում ես դրա տոկոսա, որը նախապես վճարում ես, օրը 100 հոգուից ո՞նց անը։ Բա ո՞նց եք պատկերացնում։ Այս massայական բանի դեմը ո՞նց պիտի առնի, ինչ ռազմավարական ծրագրեր կան։ Ու հետո մի վատ բան էլ ասեմ, որ վատ է ինքը որ կա։ Տեսեք, հենց այս կիբերհանցագործության բաժինները, եթե հենց հիմա ես ուզեմ, որպեսզի հասարակությունը իմանա ինչ է կիբերհանցագործությունը, պիտի ումից իմանա, պիտի իմանա այդ բաժնի աշխատակցից, չէ՞, ով հասարակության լեզվով կներկայացնի, թե դա ինչ է։ Երբ որ ուզում ես մի հատ աշխատողի հրավիրես podcast-ի, ասում եմ պիտի վերադասից հարցնեմ։ Ասում ես կարող վերադասը ուսիկա, չէ, ապա դա ինքը չի գա ինքը։ Ինքը չի գալի, աշխատողներին էլ ասում են մի գնացեք։ Ու սա բոլոր նախարարություններում, ես հələ վարչությունները չասեմ։ Բոլոր նախարարություններում ես նույնն է։ Սա ես ուղիղ բառացիորեն ասում եմ։ Գրեթե բոլոր նախարարություններում էլ ծանոթներ ունեմ, որ ասենք ինչ որ բան խոսում են, ես տեսնում եմ, որ ինչ որ լավ բան ասում, որ ինձ համար հայտնագործություն ասենք, ես չգիտեի դրա մասին։ Ու լավ կլինի, որ դրա մասին հրապարակային ասվի, հասարակությունը մի քիչ հարստանագիտելիքով այդ մասով, հա, ըմբռնի աշխատելաձևը ինչն է, ոնց է, ինչը, ասես կգաս podcast-ին, ախպեր չէ, դե չեմ բանալ, չեմ կարող պիտի վերադասին ասել։ Ինչի համար է տենց։ Բայց սա խոսքի ազատության սահմանափակում չի։ Ես որ իրան աշխատանքային ժամին չեմ հրավիրում։ Ես հրավիրում եմ իր իմացածով, որը որ պետական գաղտնիք չի, այլ իր իմացածով կիսվի մեզ հետ։ Ու այս ամեն ինչը խորելու տեղ է տալիս, ահռելի աշխատանք անելու, ահռելի։ Բայց աշխատանք անելու կանգ շատերի մոտ չի որ տեսնում ենք։ Ու սա հիասթափեցնում է։ Իսկ գիտեք հասարակության մեջ կա շերտ, ով մարդիկ, քաղաքացիներ, ովքեր կարող են օգտակար լինել մեր պետությունը կամավոր, պարզապես։ Բայց այնքան ոչ բան համակարգված չի, որ այս ռեսուրսը, որը մեզ խիստ անհրաժեշտ է, կողքից ինքը տաճոկ է, էլի չի խանգարի, օգուտ չտայել չի խանգարի։ Գոնե մարդը բավարարված կզգա ինքը իր մասով, կասի այսօր մի հատ բան արեցի։ Ու դա շոշափելի բան էր։ Անգամ սա չի կառավարվում։ Ինչ, ասեն մնացել է։ Հիմա օրինակ հանրային պահանջ, լրագրողներ, մյուս բրիֆինգի ժամանակ, մյուս վարչապետի ճեպազորիցի ժամանակ որևիցե մեկը փորձեք մի հատ հարց տալ։ Ընտրությունները վերջացան։ Ոնց ենք անում Կտրիշ Ներսիսյանի ու առհասարակ մեր եկեղեցու բարենորոգման հարցը։ Սա պրծավ ընտրությունները։
Ո՞նց ենք անում։ Ինչ նորություն կա։ Սա նույնպես ալիք է։ Ընտրությունների այս ելքը իր այդ տրամադրությունների ալիք է բերել։ Ու ես պետք է որ այդ տրամադրությունները բարի գնան։ Մի խոսքով ժողովուրդ ջան, եկեք այստանով եզրափակեմ եթերը։ Ինչ էր այս եթերը, լավ, մի հատ ես ինձ հարց տամ, հա, լավ, ինչ տվես այս եթերը։ Խի արեցինք։ Ես արեցինք մի հատ մեր պատկերացումները նախ կիսելու համար։ Երկրորդ տեղեկացրեցինք, որ 3 շաբթի օրվանից արդեն ավելի ակտիվ մեր գործունեությունը կվերսկսենք։ Իմիջիալից ես առաջիկայում կհրապարակեմ մեր հասարակական կազմակերպության հաշվի համարները, եթե մարդիկ կամ հետևում են նույն գործունեությանը ու ցանկանան օգտակար լինել, մենք շատ շնորհակալ կլինենք։ Ու ինչքան օգտակար լինենք, այդքան շատ հարցերի հետևից կարողանան գնալ։ Հասցեն ասացի, վայրը ասացի։ Մնացածը արդեն կլինի վիդեոների տեսքով կտեսնեք արդեն։ Այնպես որ առաջարկում եմ գրանցվել այս էջին, որովհետև մեր աշխատանքները հնարավորինս կփորձենք ցուցադրել ու ներկայացնել ձեր դատին։ Իհարկե, հույս ունենալով, որ մեկնաբանությունների դաշտում կլինենք ինչպես հիմնականում լինում։ Կոռեկտ։ Ու ձեր առաջարկները նույնպես կգրեք։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, եթերը ժամին դիտելու եւ տարածելու համար, վաղը նույնպես փոքրիկ նմանատիպ եթեր կանենք, 2 շաբթի էլ կանենք, բայց 3 շաբթից ավելի մեր կփորձենք քիչ-քիչ տանել քաղաքական եւ քաղաքացիական բանի դաշտ, հա։ Այնպես որ սիրով սպասում ենք ձեզ բոլորիդ, ովքեր որ ցանկություն ունեն, ովքեր ցանկություն ունեն միանալ մեր խմբին կամ թիմին, կամ ծանոթանալ մեր գործունեությանը, հետո որոշում կայացնելու համար, ապա խնդրեմ փորձեք այցելել Սեբաստիա 37 հասցե, հիմնականում ես ցերեկը 2-ից 2:30-ից լինում եմ այնտեղ։ Եթե իհարկե պահիտակ դուրս ունես անելու խնդիր չի առաջանում, բայց այնտեղ 90% դեպքերում մշտապես մարդ կա, դա էլ ասա։ Բացի Կիրակից ու 2 շաբթից, լավ մնացեք, բարի գիշեր ձեզ, փորձեք հանգիստ լինել, փորձեք իրար չվիրավորել, տեսնենք ինչքան կձգենք։ Ու փորձենք նման մենտալիտետով քաղաքացիներին բացատրել, որ այն ինչ որ իրենք ասում են, դա պարզապես ճորտի մտածողություն է, որը որ չի կարա իրեն հարգող պետության մեջ իրեն հարգող քաղաքացին, պետության քաղաքացին ունենա։ Լավ եղեք, բարի գիշեր ձեզ։